Տարեկատվական տեխնոլոգիաների ոլորտը Հայաստանում գնալով զարգանում է, այն նաև արժանանում է պետական աջակցությանն ու գտնվում է ուշադրության կենտրոնում։ BDO Armenia ընկերության հաշվապահական և խորհրդատվական ծառայությունների ղեկավար Սամվել Դանիելյանը մեզ համար նշում է այն բոլոր առանձնահատկություններն ու առավելությունները, որոնք ունեն ոլորտում աշխատող սուբյեկտները։ Ինչ է իրենից ներկայացնում տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտի պետական աջակցության մասին Հայաստանի Հանրապետության օրենքը։ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովը 2014 թվականին ընդունեց օրենք տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտի պետական աջակցության մասին, որտեղ սկսնակ տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտում գործունեություն իրականացնող սուբյեկտների համար սահմանվեցին որոշակի արտոնություններ։ Դա նպաստում է նախ օտարերկրյա ներդրումների ներգրավմանը, աշխատանքի շուկայի, այսինքն աշխատավարձերի մրցունակությանը, քանի որ տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտում աշխատավարձերը բավականին մրցունակ են, ավելի բարձր են։ Ուրեմն օրենքը ուղղված է Հայաստանի Հանրապետության պետական գրանցում ստացած արտերային կազմակերպությունների և անձնակազմերի համար, որը նշանակում է, որ օտարերկրյա ընկերությունների մասնաճյուղերը առանձնացված ստորաբաժանումները չեն կարող օգտվել այս իրավունքից։ Այս իրավունքից չեն կարող օգտվել նաև այն ընկերությունները, որոնք կստեղծվեն վերակազմակերպման արդյունքում։ Դա իրենից ներկայացնում է, որ որևիցե ընկերություն չի կարող բաժանվել, առանձնանալ և ստանալ այս հավաստագրերը։ Տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտը հիմնականում ընդգրկում է հետևյալ գործունեության տեսակները. Ծրագրավորման ապահովում, տվյալների մշակում, վեբ պորտալների, համակարգչային տեխնոլոգիաների ոլորտում խորհրդատվություն, համակարգերի կառավարում, ինչպես նաև կրթական ուսուցման մասով և հետազոտություն։ Ովքեր և ինչպես կարող են ստանալ հավաստագիր և կան արդյոք այստեղ սահմանափակումներ։ Որպեսզի ընկերությունը ստանա հավաստագիր, նա պետք է բավարարի որոշակի պահանջների։ Առաջին և ոնց որ նշեցի, այդ ոլորտներն են, գործունեության տեսակներն են, որ պետք է այդ գործունեությանը ամիջապես զբաղվեն տնտեսվարող սուբյեկտները։ Երկրորդ, որ ամենակարևորը, դա վերաբերում է սկսնակ ընկերություններին, այսինքն նրանք պետք է լինեն նոր ստեղծված ընկերություններ, այսինքն նախկին գործող ընկերությունների վրա չի գործում։ Օրենքով կա սահմանափակում, պետական գրանցման պահից 3 ամսվա ընթացքում պետք է տնտեսվարող սուբյեկտները դիմեն հավաստագիր ստանալու համար։ Կա սահմանափակում, որ աշխատողների թվականակը չպետք է գերազանցի 30-ը ամբողջ հավաստագրի ժամանակահատվածում։ Ընկերության բաժնետերերը չպետք է լինեն օրենքույթի մեջ մտնելուց հետո լուծարման պրոցեսներում։ Բաժնետերերը չեն կարող լինել սննկացման պրոցեսներում, այսինքն սրանք այն բացառություններն են հիմնական, որ այդ ովքեր չեն կարող համարվել։ Այնուհետև, եթե տնտեսվարող սուբյեկտը որոշում է, որ բավարարում է այս բոլոր պահանջներին և կարող է դիմել հավաստագիր ստանալու, նա դիմում է համապատասխան կառավարությամբ սահմանված, որոշմամբ սահմանված հանձնաժողովին, դիմում է ներկայացնում, կծում է այդ ամբողջ հիմնավորող փաստաթղթերը, այսինքն նոր է գրանցված, մանրամասն նկարագրություն, թե ինչ տիպի գործունեություն պետք է իրականացնի, աշխատողների տվյալները պաշտոններով հանդերձ, և այն այդ բոլորի հետ միասին ներկայացնում է հանձնաժողովին, հանձնաժողովը 30 օրվա ընթացքում քննարկում է այն և տալիս է հավաստագիրը։ Արդեն հավաստագիր ստացած անձինք ինչ արտոնություններ կարող են ունենալ։ Ամենակարևորը, որ արդեն այս հավաստագիրը ստանալուց հետո տնտեսվարողները ունենում են, ինչպես նշեցի, որոշակի արտոնություններ, այսինքն պետական աջակցություն, որի հիմնական մասը հենց հարկային բեռի թեթևացումն է նման տնտեսվարողների համար։ Ինչումն է կայանում դրանք։ Մասնավորապես եկամտային հարկի մասին օրենքով սահմանված է, որ այդ հավաստագրված անձանց համար աշխատավարձերից եկամտային հարկը 10% է կազմում, ի տարբերություն սովորական ընկերությունների, որտեղ այնտեղ, այսինքն միջինում 26% է, որը շատ մեծ խթան է։ Շահութարկի մասին օրենքով սահմանվեց, որ այդ եկամուտները, այսինքն հավաստագրված անձանց եկամուտները, շահութարկով հարկման ենթակա չեն, այսինքն 0% շահութարկ պետք է վճարեն, որը բավականին նորից մեծ աջակցություն է տնտեսվարողների համար, նամանավանդ սկսնակների համար։
Մի բան կուզեի նշել, որ ճիշտ է օրենքով սահմանված է, որ հավաստագրված անձանց այդ հավաստագրման ժամանակահատվածում են այդ արտոնություններից օգտվում, սակայն մեր հարկային օրենսդրությունով եւ հարկային օրենսգրքով այդ ժամկետը չի երկարաձգվել։ Պետք է ուշադրություն դարձնել այս պահին, այն մինչև 2019 թվականի դեկտեմբերի 31-ն է գործում այդ հարկային արտոնությունները։ Ֆինանսական խորհրդատու ծրագիրը կրում է իր ազեկման բնույթ։ Լրացուցիչ հարցերի դեպքում կարող եք դիմել BDO Armenia ընկերություն, այցելելով Վազգեն Սարգսյան 10, գրասենյակ 114 կամ զանգահարել 010 52 88 99 հեռախոսահամարով։